Ֆորտունայի եթեմ լրատվության ժամը, ես Անետ Կարապետյան եմ, բարև ձեզ։ Եվ այսպես աշխատանքային այցով Լոռու մարզում էր տրանսպորտի կապի և տեղեկատական տեխնոլոգիաների նախարարը, վերջինս մարզպետի ուղեկցությամբ եղել է M6 Վանաձոր Ալավերդի մինչ պետական ճանապարհին։ Մանրամասները թողարկման առաջին տեսանյութում են։ Վանաձորից մինչև Բագրատաշենի սահմանակետ Լոռու ու Տավուշի մարզերի 33 համայնքներով է անցնում մարզի ու պետության համար կարևորագույն այս ճանապարհահատվածը։ Աշխատանքները Վանաձորում ընդգրկում են 6.7 կիլոմետր, Վանաձոր Ալավերդի հատվածում մոտ 43.9 կիլոմետր, իսկ Ալավերդի քաղաքի տարածքում 3.4 կիլոմետր, Ալավերդի Վրաստանի սահման հատվածում էլ 36.3 կիլոմետր։ Ծրագիրը ֆինանսավորվում է Եվրոպական ներդրումային բանկի ու Ասիական զարգացման բանկի կողմից, ինչպես նաև համաֆինանսավորվում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից։ Տրանսպորտի կապի ու տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը մարզպետ Արթուր Նալբանդյանի ուղեկցությամբ ճանապարհի շինարարությանն է ծանոթանում։ Շինարական աշխատանքների իրականացման համար արդեն կնքվել են 3 պայմանագրեր՝ Կապալառու համատեղ գործունեության պայմանագրով գործող Արաջան Շինի և Դորլիդեր ՍՊ-ի հետ, երկրորդը ճանապարհ ՍՊ-ի հետ, իսկ երրորդը Կապավոր ՍՊ-ի հետ է կնքվել։ Այժմ ճանապարհին ընթանում են հողային աշխատանքներ, որոնք ժամկետներում կավարտվում վստահեցնում է ոլորտի գլխավոր պատասխանատուն։ Վերակառուցվող հատվածներում նախատեսվում է ավազակոպճային շերտի, խճային հիմքի, ասֆալտ-բիտոնե շերտի տեղադրման աշխատանքներ։ Վերակառուցվող հատվածների երկարությունը 69.32 կիլոմետր է կազմում, ինչ վերաբերում է նորոգվող ճանապարհային հատվածներին, ապա այն շուրջ 21 կիլոմետր է։ 3-ից 5 մետր նեղ ճանապարհի արդյունքում նախատեսվում է ինչպես հողային պաստարի ու երթևեկելի մասի լայնություն, այնպես էլ կողնակների ու մայթերի լայնություն ապահովել։ Ճանապարհահատված մի 12 կամուրջ 3-ը կքանդվի, նորը կկառուցվի, մյուս 9 կամուրջն էլ կհիմնանորոգվեն։ Սաշի Քարությունյանը 37 տարի է հորատող է աշխատում։ Ասում է, իր մասնագիտությունը սիրում է դժվարություններ հաղթահարել, այստեղ էլ առաջացած խնդիրներն են դժվարության, բայց նպատակային հաղթահարում։ Վանաձոր Ալավերդի ճանապարհի երկրորդ թունելում արդեն կատարվել են պայթեցման աշխատանքներ։ Այդ աշխատանքներին մասնագիտ է եղել նաև վերջինս։ Նախագծով նախատեսում են իրականացնել նաև հենապատերի կառուցում ու քարաթափումների կանխարգելման միջոցառումներ, ջրահեռացման համակարգի վերականգնում ու մայթերի կառուցում էլ կլինի։ Մեծածավալ այս շինարարության առաջացած խնդիրներն էլ փոքր չեն, որոնք էլ մեծ լուծումներ են պահանջում, դրանք ներկայացված նաև ոլորտի գլխավոր պատասխանատուին։ I think that's
Այսպիսով M6 Վանաձոր-Ալավերդի Վրաստանի սահման մինչ պետական ճանապարհի շինարարությունն արագ տեմպերով առաջ է գնում, իսկ ծրագիրը նախատեսված է ավարտել 2020-ի հունվարին։ Անահիտ Կարապետյան, Համբեր Պապանյան, Մոլորակ, Վանաձոր-Ալավերդի։ Շնորհակում ենք թողարկումը 66 տարեկան հասակում կյանքից հեռացել Ալավերդու լազ ուժող գործիքների համույթի մեներկչուհին Նազիկ Աղաջանյանը, երկչուհին համույթին ու լորու արվեստասերներին է նվիրել կյանքի ավելի քան 3 տասնամյակը։ Վերջինիս Թումանյանն աշխարհում կնքել են լորվա սոխակ։ Երկչուհու վերջին հրաժեշտի արարողությունը կկանա նոյեմբերի 17-ին ժամը 11-ին Ալավերդու մշակույթի կենտրոնում, հուղարկավորությունը ժամը 13-ին Աղթալայում։ Ինչպիսի բնակարաններ են առաջարկում դրանց կարիքն ունեցող և սահմանված պահանջներին համապատասխանող Վանաձոր քաղաքի բնակիչներին, անդրադարձ համայնքի բնակարանային տնտեսության ու թալաված և լքված բնակարաններին։ Արդյոք հանդիպում են առաջարկն ու պահանջարկը։ Հերմինե Յավրյանի ռեպորտաժում։ Վանաձոր քաղաքի բնակարանային ֆոնդը ներառում է 1061 բազմաբնակարան շենք, 110 քոթեջ ընդհանուր առմամբ 26355 բնակարան։ Քաղաքում կա առաջին կարգի 550 շենք 6658 բնակարանով։ 88-ի երկրաշարժի հետևանքով վթարայնության երկրորդ կարգ ստացած կամ մասնակին օրոքման ենթակա 457 շենք 16417 բնակարանով և վթարայնության երրորդ կարգի 84 շենք 3280 բնակարանով։ Ամրացման աշխատանքները այս շենքերում վերջին անգամ իրականացվել է 2002 թվականին։ Վանաձոր քաղաքի բնակֆոնդի ամբողջ մակերեսը կազմում է 1,759,353 քառակուսի մետր։ Բնակարանային տնտեսություններից մոտ 3,000-ը չեն համարվում համայնքային սեփականություն, մասնավորապես Համաշխարհային բանկի կողմից կառուցված 928 բնակարան, Կարմիր խաչ կազմակերպության միջոցներով կառուցված 11 շենք, 176 բնակարան, կոոպերատիվ հիմունքներով 35 շենք, փախստականների համար կառուցված շենքեր և այլն։ Չսեփականաշնորված և համայնքապետարանի դրամադրության ներքո առկա է 45,458 քառակուսի մետր մակերեսով 708 բնակարան, որից 526-ը առաջին և երկրորդ կարգի, ևս 182 բնակարան երրորդ կարգի շենքերում։ Վերջիններս համայնքային իշխանություններին հանձնվել են 1997 թվականի կառավարության որոշմամբ։ Սակայն նշված բնակարանների համար նույն համայնքապետարանների կողմից պահպանության քաղաքականություն չի իրականացվում։ Ուրեմն այդ բնակարանները տարբեր շենքերում են։ Մի շենքում ընդհանրապես համայնքային սեփականության բնակարան չլի, մի շենքում 4 բնակարան էլի, 5 էլի, այդ չի լվելի, տենց որ մի ամբողջ շենք էլի համայնքային սեփականության բնակարանն էլ, այդ 708 բնակարանները ամբողջ քաղաքի, սենց ոնց որ ասաց, տարբեր շենքերում են դրանք, տարբեր շենքերում են, ու դրանց սպասարկում իրականացնում է համատիրությունները, ու այդ վարձակալներ ունեն այդ բնակիչները, ու վարձակալներն իրանք ուճարներ ընդեղ ստեղ բնակվարձ են մուծում բնականաբար և սպասարկման վարձ։ Համապատասխանաբար սեփականատեր չունեցող բնակարանների համասեփականատեր է համարվում համայնքապետարանը։ Ուստի ենթադրվում է, որ համատիրությունները այն տներին զուգահեռ, որոնց համար բնակվարձ է կանձվում, այս բնակարաններում ևս պետք է պահպանություն իրականացնի։ Անդրադառնանք նաև քաղաքի համար ցավոտ հարցերից մեկին՝ բազմաբնակարան շենքերում առկա թալանված տներին։ Թե ինչ պայմաններում են դրանք թալանվել, պարզաբանեց Վանաձորի քաղաքապետարանի համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի գլխավոր մասնագետ, բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատար Քաջիկ Թադևոսյանը։ Մի մասը մարդիկ թողել գնացել են, հաշվառումից դուրս էին եկել, բնականաբար տիրություն չեն արել, հարևանը աչքի դեմով մտել են բնակարանը թալանել են, մեկը պատու հանահանել և այլը և այլը։ Եվ եղել այն բնակարանները, որ երրորդ կարգի վթարայնություն են ունեցել, դա մոտ 90-ական թվականների բանն ասեմ, շենքը պետք արդեն ամրացնեին, քանդեին, այդ 6 ամսից ընտանիքներից բնակարան են ստացել ու սկսել են մի քիչ թալանելը, հետո շենքի կարգավիճակը փոխվելա, արդեն մնացելա ոնց որ անտերի շենքի բնակարանները։ Այսպիսով թալանված տների հետագա ճակատագրի վերաբերյալ որոշումներ է կայացրել համայնքի ավականին, այսպես 2006 թվականի սեպտեմբերի 29-ի 106 N որոշմամբ հաստատվեց բազմաբնակարան շենքերում Վանաձորի սեփականություն հանդիսացող լքված և թալանված բնակարանները որպես բնակելի տարածություն քաղաքացիներին հատկացնելու մասին կարգը։ Իսկ 2010 թվականի հունիսի 29-ի 104 N որոշմամբ լրացումներ կատարվեցին, որոնց համաձայն բնակարանները տրվելու էին բնակարանի կարիք ունեցող կամ բնակարանային պայմանները բարելավելու ցանկություն ունեցող ընտանիքներին կամ Վանաձորի բնակիչներին։
ծառայություններին։ Նույն թվականի դեկտեմբերի 17-ին 90N որոշման համաձայն շահառուների ցանկը հաստատվեց, ներառելով Հայաստանի Հանրապետության կառավարության 1999 թվականի հունիսի 10-ի թիվ 432 որոշման համապատասխան կազմված կարիքավորների հերթացուցակում ընդգրկված անձանց համայնքի ղեկավարի կողմից հաստատված տնակային ավանների բնակիչների ցուցակի։ Այն անձանց, որոնց տարածքները համաձայն Հայաստանի Հանրապետության կառավարության 2002 թվականի ապրիլի 1-ի թիվ 317 որոշման ենթակային ազատման։ Որոշումը օրենքի ուսանալու համար արդարադատության նախարարության կողմից ենթարկվեց իրավական ակտերի փորձաքննության։ Այնուհետև ավականու անդամներից քաղաքապետարանի և մարզպետարանի աշխատակիցներից ձևավորվեց հանձնաժողով, որը գնահատեց հալանվածների վիճակը և սահմանեց քաղաքացիներին տվյալ բնակարանների տրամադրման կարգը։ Բնակարանների հասցեները հայտարարությամբ հրատարակվում են Լոռու մարզերթում, որից 1-ամսյա ժամկետում ընդունվում են դիմում հայտեր։ Կարգային առաջնահերթությունների մասին խոսեց Քաջիկ Թադևոսյանը։ Դիմումները հավաքվում է միտեղ։ Այդ բոլոր դիմումները ֆիքսում է հանձնաժողովը, նայում այնտեղ կարգ կա սահմանված, ուրեմն կարգի առաջի կետով, որ առաջի կետը, եթե կա երկրաշարժից բնակարան կորցրածու մարդ ու ցանկանում առաջին իրան են տալի, երկրորդը տնակի բնակիչին, ու այդպեսի կարգ սահմանված է, հիվանդություն և այլը և այլը։ Եթե ընդհուպ, ուրեմն այս ձևի կարգի մեջ այսպես կա, եթե նույն կարգավիճակի մարդիկ երկուսն են դիմում են, առաջնահերթությունը տալիս են, ով շուտ է դիմում։ 130 շենք է փլվել երկրաշարժի հետևանքով, 5415 ուրեմն կարիքավոր է եղել։ Այսօր այս պահին ուրեմն մեր հերթացուցակը 35 ընտանիք, որից ընդամենը 3-ն են քաղաք։ Այսինքն, եթե իրանք քաղաքում լինեին, բոլորն էլ կստանային ԲԳՎ-ն։ Կարելի է ֆիքսել, որ երկրաշարժից բնակարանները կորցրած այն քաղաքացիները, որոնք ուզում էին բնակարան կամ բնակարանի գնման վկայագիր ստանային, 4 տարի առաջ արդեն այս բարձրացված կլինի։ Քաղաքացիների հետ կնքվում է պայմանագիր, որով վերջիններս 6-ամսյա ժամկետում պարտավորվում են բնակության համար սանիտարական և տեխնիկական բավարար պայմաններ ստեղծել, ինչև որոշ նշված պայմաններով քաղաքացիների տրամադրվել է մոտ 10 բնակարան, որից 3-ը այս տարի, նորոգվել է 10-ից 8-ը։ Ազատամարտիկ էլ են տվել, հաշմանդամը էլ են տվել, ինքը սարքելա, ուրեմն համբարձումյան 18 շենքի 9-րդ թարգը հանձնաժողովը նայելուց հետո ավականու անդամներից ֆիքսում է, որ իրականում կատարել է արձանագրության հիման վրա քաղաքապետի որոշումը կայացվեն և վարձակալության պայմանագիր կնքվում է մարդու հետ 10 տարվա ժամկետով, բայց ինքը 10 տարի ժամկետի ընթացքում կարա 4-րդ, 5-րդ օրը վկայականը ստանալուց հետո, կադաստրում գրանցելուց հետո հաջորդ օրը գա ուզենա սեփականացնի, մենք խոչընդոտ չենք, սեփականացնում է վճարովի ոնց որ մնացած է հիմունքներով կա։ Քառակուսի մետրը 10 դրամ վարձակալություն, հետո որ ենք այդպես։ Քաղաքացիների վերջին ընդունելության ընթացքում տանիքի կամ բնակարանի խնդրով դիմաց անձանց քաղաքապետարանից ուղղորդեցին այս տներ։ Համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի գլխավոր մասնագետի հավաստմամբ քաղաքացիներին առաջարկվում են տներ բացառապես վթարայնության առաջին և երկրորդ կարգի շենքերից։ Մինչդեռ հենց նկարահանման պահին վերջին տպագրության, այսինքն 2016 թվականի օգոստոսի 20-ի թերթի հայտարարության մեջ հայտնաբերեցինք վթարայնության երրորդ կարգի շենքի անուն։ Մարդու երրորդ կարգի շենք չեն տվել, վթարային շենք կա լիք, այդտեղ հաշվառված կա, միտեղ հաշվառված չկա, բայց իրավասություն չունենք մարդուն երրորդ կարգի շենք տանակ, ասենք գնա բնակվի։ Սխում միջարդ է վթարային, չի։ Սա բանա, նորմալ շենք է, երրորդ կարգա, բայց ցածր աշճանի է, նորմալ շենք է դա, հա։ Նշենք, որ դեռ տարեսկզբին, մասնավորապես հունվարի 7-ի լուրերի թողարկման ընթացքում անդրադարձել էինք Սուխումի 4 շենքի խնդրին։ Սա Սուխումի 4 շենքն է, գտնվում է Բազում թաղամասում։ Բնակիչները բարձրացրել էին շենքի վթարայնության հետևանքով առաջացած խնդիրները, մասնավորապես շենքի տանիքը, առաջին, 8-րդ և 9-րդ հարկերը խարխլված էին, հանգույցները պոկված, ջրատար ու կոյուղատար խողովակաշարերը պայթած, աջ պատը թեքվում էր, շենքի 36 բնակարաններից բնակեցված էր միայն 14-ը։ Այս պայմաններում քաղաքացիներին առաջարկում են վերաբնակեցնել տներն ու պայմաններ ստեղծել։ Ինչևէ, հայտարարությունը տրվում է տարին 1 անգամ։ Այդ շատ չէ էլի, որ մենք անընդհատ մի անգամ տալիս ենք, այդտեղ կրկնվող ցույցը, օրինակ այս Սուխումի փողոցին էս 4-րդ անգամ մենք կրկնում ենք մինչև մաշվի հետ։ Այդ տունը որևէ մեկը այնքան էժան է, որ մարդը այդ բնակարանը, որ սկսեց սարքել, ավել լավագնա մեր բնակարանը։ Թեև վերջին տարիների ընթացքում այս կամ այն կառույցների կողմից կառուցվել են շենքեր և որոշ բնակարաններ, այնուամենայնիվ բնակարանաշինությունը եղել և մնում է Վանաձորի ամենացավոտ հարցերից մեկը։ Նախկին քաղաքապետը պարոն Սամվել Դարփինյանը անընդհատ
ան հանգստացել է կառավարությանը, որ այդ հարցերը լուծի պարոն Ասլանյանը նույնպես պատրաստ է մի անգամ էլ ինքը դիմելու։ Մենք հետևողական կլինենք խնդրի հետագա զարգացումներին և այլ մանրամասների մասին կիրազեկենք մեր հեռուստատիտողին։ Հերմինե Եվրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կրկին բնակարանների կարիք ունեցողների խնդիրներից գուգարած թեմը շարունակում է դրամահավաք իրականացնել անապահով ընտանիքների համար տուն գնելու նպատակով։ Գերաշնորհ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Շուլջանի օրհնությամբ և նախաձեռնությամբ Վանաձորում մեկնարկեց Ձեր մերկնիր եղբորդ բարեկորցական ծրագրի հերթական փուլը։ Երկրորդ փուլի ծրագրի շրջանակներում կազմված հանձնաժողովը իր առջև խնդիր է դրել բնակարանով ապահովելու 15-ամյա Նունե Ղազախեցյանին և կարիքավոր այլ ընտանիքների։ Հանձնաժողովի անդամները հանդիպեցին Գուգարած թեմի առաջնորդ արքեպիսկոպոս Շուլջանի հետ և քննարկեցին այս փուլին վերաբերող որոշ հարցեր։ Նրանցից մեծ մասը վերաբերվում էին Նունե Ղազախեցյանին, օրան բարեկորցական հասարակական կազմակերպության տնօրեն Մայրամ Մանուչարյանը ներկայացրեց խնդիրը։ Աղջիկը կորցրել է իր ծնողներին, որից հետո նա բնակվում էր հոր եղբոր ընտանիքի հետ հայրական տանը։ 2016 թվականի հուլիսի 29-ին դատարանի որոշմամբ նրան ծրկեցին հայրական տնից։ Մեկ այլ դատավարության գործընթացի արդյունքում, որին դիմել էին Նունեի հորաքույրը և հոր առաջին կինը, որոնք գրանցված էին այդ բնակարանում և համասեփականատեր էին, ուրեմն Նունեի հորեղբայրը և Նունեին զրկվեցին բնակարանից։ Սա է ամբողջ պատմությունը և բոլորովին վերջերս դատական ակտերի հարկադիր մարմինը այդ բնակարանից հանել է ընտանիքը և Նունեն իր խնամակալ ընտանիքի հետ հայտնվել է փողոցում։ Ծրագրի կազմակերպման ընթացիկ հարցերի կարգավորման և վերահսկման համար ձևավորված հանձնախմբում ընդգրկված են Լոռու մարզպետարանի, Վանաձորի քաղաքապետարանի, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ և մտավորականներ։ Հանձնաժողովի անդամները քննարկեցին բոլոր հարցերը, որից հետո արքեպիսկոպոս Չուլջանը խոսեց ամենակարևորի մասին։ Գուգարած թեմը բացիկների վաճառքից և դրամահավաքից գոյացած գումարով նախատեսում է լուծել մի քանի ընտանիքի բնակարանի խնդիր։ Որ նրանք էլը սպասում, հազնաժողով նրանց երը սկնսել է, քննարկել է նրանց սպասում։ Սարենք, որ մենք առաջի փուլի կատարությունց, հիմա երկրորդ փուլով կարող նայեմ նրանց ես նորից նայել, վերանայել, ձեզ եմ միասին, բոլորով միասին, և կազմել հանձնախումբը գնալ տները, ինչպես որ նախկին որ գնացին տնագային ավաններ, ցույց տվեցին, որ այս ընտանիքները բնակեցին խումբ-խումբ, տեսան իրական վիճակը տնական բնակիչների և ըստ նրան որոշում դարձան այս ընտանիքի կայացը։ Նախորդ տարի ձեռք մեկնիր ծրագրի շրջանակներում բնակարանով է ապահովվել քաղաքի խիստ կարիքավոր 8 ընտանիք։ Այդ բնակարանների գնման մեջ իրենց ներդրումն են ունեցել Վանաձոր քաղաքի բնակիչները, ինչպես նաև ռուսաստանաբնակ Գագիկ և Արտակեվոյանները։ Ծրագրի շրջանակներում արդեն տպագրվել են բացիկները, թողարկված բացիկների գները տարբեր են, կախված հնարավորության սահմաններից։ Այն կարելի է ձեռք բերել սկսած 500 դրամից մինչև 50,000 դրամ։ Ծրագրի աշխարհագրությունն ընդլայնելու համար հանձնաժողովի անդամների կողմից ստեղծվել են նաև հաշվեհամարներ։ Ուստի բացիկներ գնելու ձեռք բնակիչները ծրագրին միանալու համար կարող են նաև փոխանցումներ կատարել։ Հանձնաժողովի անդամները քաղաքացիներին կոչ են անում մասնակցել ակցիային և օգնել գոնե մեկ ընտանիքի։ Սիրելի իմ հայրենակիցներ, կոչ եմ անում ձեզ բոլորիդ, հորդորում եմ ամենքիդ, որ յուրաքանչյուրդ մասնակցեք այս աստվածահաջող ծրագրին և ձեռք մեկնիր եղբորդ ծրագրի կդրոնները քնելով դուք դրանով աջակցություն կցուցաբերեք ծնողազուրկ երեխայի և այլ կարիքավոր ընտանիքների, Աստված օրհնի ամենքիդ։ Այսպիսով մեկնարկը տրված է, Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջանը և հանձնաժողովի անդամները հույս ունեն, որ մի քանի ամսից կլուծվի մի քանի ընտանիքի բնակարանային խնդիրը։ Վաչամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Մելի Ազամբյուղն այսքանով սպարված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։